Բարի երեկո ժողովուրդ ջան, բարի երեկո հարազատներ, իմ հետևորդներ, իմ լավ ընկերներ։ Այսօր խոսալու եմ շատ թանկ ու հարազատ մի հատվածից, Ամերիկայից, Ջեն Վեսից ու էլ ավելի շատ կարևոր հյուրերից, որը շուրջ երկար տարիներ Հայաստանն անտեսված էր նման հյուրերից, ու այսօր դարձել է ամենահյուրընկալը երկրագնդի վրա եւ Հայաստանին ճանաչեցին բազմահազար երկրներ, բազմահարյուրանոց երկրներ։ Ժողովուրդ ջան, չգիտեմ ոնց ասեմ, ոնց կոսպեկտավորեմ, բայց լավ կատաղացեմ, պետք է շշպռեմ։ Ինչ անում են դժգոհում եք կարգախոսը մի հատ մեջ բերեմ, ընդուց հետո անդրադառնանք։ Վենսի Հայաստան գալուց մարդիկ ցույցեր են կազմակերպում ու ասում են ով է Ամերիկան։ Հիմա ես Ամերիկայի ներկայացուցիչ եմ համարվում Հայաստանում։ Ես հիմա ձեզ ներկայացնեմ ով է Ամերիկան։ Ամերիկան այն մարդն է, որ պատերազմի անդառնալի օրերին օգնության ձեռք մեկնել Հայաստանին դարերով օգնելա մինչև պատերազմը, մինչև առայսօր էլ օգնում է, բայց պատերազմի օրերին էլ ավելի մեծ մասշտաբով է կանգնել հայ ազգի կողքին։ Ամերիկան հետա։ Ամերիկան այն է, որ ձեր հարազատները գնացել են դրսում ապրում են, ամեն ձեր լավ ու վատ առիթներին եվրոները ուղարկում են, հակած շորերի տեսականին ուղարկում են, անհակած շորերի տեսականին ուղարկում են ու մի այլ կարգի կայնում են ձեր կողքին։ Այ այդ է Ամերիկան։ Ու նուժելի տեղյակ չեք Ամերիկան որնա, կամ ձեր հետադարձը խի է մռմռում, ուզում եմ ասեմ, Հայաստանի Հանրապետությունում ցույց անող համակարգը, ցույց անում վարչապետի դեմ եւ նրա հյուրերի դեմ, ասма խի է եկե։ Կներեք, դուք մի ամբողջ հավերժություն կարելի ասել, մի ամբողջ կյանք 36 տարին, դա մի ամբողջ կյանք է։ Նամանավանդ հիմա այս թվին, այս կարգավիճակում, Հայաստանի այս կարգավիճակում, բարև Ազատ ջան, բարև ժողովուրդ ջան, այս կարգավիճակում, որ երկիրը երկրում ապրող հայը 20-ից 25-ից տարեկանից ենքում կյանքը չշարունակվեց 36 տարի մի ամբողջ կյանք է հանդես գալի։ Ժողովուրդ ջան, Հայաստանին գրեթե ոչ մի պետություն չէր ճանաչում։ Պարոն վարչապետի եւ մեր գործող իշխանության կառավարական դաշտի շնորհիվ Հայաստան եկան տարբեր երկրների ներկայացուցիչներ։ Հայաստանը ճանաչվեց, Հայաստանը զարգանում է, Հայաստանը առաջընթաց ունի։ Ամեն ինչից բողոքում եք։ Բախի չեք բողոքում, որ դուք ձեր ձևով ու ձեր անտիկվար հետևորդներով, ձեր նախկին քաղաքական դաշտը խայտարակող համակարգով Հայաստանը մենակ ծանոթացրել եք Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստան բերեցիք տարբեր երկրների պատկան մարմինների փոխարեն միայն ու միայն Պուտինին։ Ու հաց ու ջուր, բարև նանո ջան, բարև մեռնեմ արևին, հաց ու ջուր հյուրասիրելու տեղը նրան հյուրասիրեցիք Հայաստանի Հանրապետության ատոմնին, նրան հյուրասիրեցիք Հայաստանի Հանրապետության կաուչուկը, նրան հյուրասիրեցիք Ռեստեր գործարանը, նրան հյուրասիրեցիք Հայաստանի Հանրապետության այրոպորտը, ավիակասան, սենց ասեմ, էլ ինչ ասեմ, նրան հյուրասիրեցիք Ռեստեր գործարան, կայնակի գործարաններ, հյուրյանոցներ, նրան հյուրասիրեցիք գործող շատ մեծ գործող կարի արտելներ։ Կներեք, դուք դրա համար վատ եք զգում, որ այս երկիրը կան ավելի կարևոր մարդիկ, որ Հայաստանին արժանի ու արժանավայել մարդիկ են ճանաչելու։ Դուք դրանից եք ծանր տանում։ Կներեք, բայց ձեր ղեկավարման տարիներին, ձեր անփույթ հետևորդների ու ձեր այդ պատկան մարմինների ղեկավարման տարիներին Հայաստանը անտեսված այլ է հոգեպես, ֆիզիկապես, բարոյապես, ֆինանսապես, նյութապես, բոլոր օղակներով Հայաստանը հալածված բարոյապես զուրկ է եղել նման օգնություններից, ինչ որ ես թվարկում եմ, ինչ նախնդիրը, ծանր եք տանում, որ Պուտինից են կողմ, ձեզ բավարարող համակարգից են կողմ, ինչ որ մի հատ պետական համակարգ է գալիս Հայաստան, կներեք, բայց Հայաստանն արդեն 21-րդ դարում է ու ձեզ շպրտել աղբար կղը։ Ես ուզում եմ իմանամ, ինչ նախնդիրը, բա ինչի վատ չեք զգնում, որ օրեկան Պուտինին բերում եք Հայաստան, բերում եք Հայաստան, չերես Արցախով տանում եք, Պուտինին բերում եք Հայաստան, չերես Արցախով տանում եք, չերես Արցախով գնաց, Հայաստանից քանդես տարավ Արցախը սարքեց, արցախցիներին դուրս անեց, հիմա Ալիևի հետ փայփայ անում, դուք ինչից եք վատ զգում, գիտես ինչ նախնդիրը ձեր վատ զգալու, ձեր մոտ թերհաս կարգավիճակ է, ձեր մոտ անգրագետների տեղատարափ է, ձեր իշխանությունները մահացած, մեր Փաշինյանի բարձր Հովանին երկու դուք մեր համար մահացած եք, բայց ձեր վրա միամտաբար գերեզմանատան աշխատողը խունգը թասով աշրջե, դուք լծխում եք, էլի կարելի ասել, բայց այդ ծուխն էլ է մարելու ցավոք սրտի, այդ ծուխն էլ է մարելու, ես որ նայում եմ ձեզ զարմանում եմ, ասում եք, ինչի՞ է Վենսը եկել Հայաստան, Վենսի դեմը փագող աղբի տղա, ինչի՞ չէր փագում Պուտինի դեմը, երբ որ եկավ Հայաստանը ֆրաց, որտեղ համով թիքակար ձեռը դրեց վրեն, վերնագիրն էլ Քոչարյանը տվեց գույք պարկի դիմաց, տեղը կղզիներ ու վիլաներ առավ, մեզ էլ փոխարենը տվեց եռաբլուր ու քաշվեց գրաղ։ Այդ ժամանակի չէի փագում ինչ որ մեկի դեմը պատկան մարմիններից, Ռուսաստանի Դաշնությունից եկած, թե Դոն Պիպոն, Սամվել Դադյան,
կնեղանային ձեզանից, որովհետև Ռուսաստանի Դաշնությունում նրանց կնանոնց ու նրանց ընտանիքներին բավարարողը Պուտինն էր։ Պուտինը կվիրավորեր նրանց, Պուտինը կնեղացներ նրանց, ախալ հայի թասիբը կորցրած ապրել է 36 տարի, բայց հիմա այդ թասիբը գտել են, բերել են տվել են ձեռներդ, կողել են աշկներդ, այդ քոր լուսներդ, այդ անթասիբ անինքնասեր վզներիցդ կախել են, էլի չեք նկատում այդ հայի թասիբը, բայց առողջ քաղաքականություն ունենալու համար քննադատող համակարգ է պետք փաստորեն ու էլ ավելի առողջ է քո իշխանությունը, քո պետությունն ու պետականությունը, երբ որ քննադատող համակարգը 0.0 է հանդես գալի հասարակությանը, դա էլ ավելի մեծ բովանդակություն է բերում, էլ ավելի մեծ հաճույք է պատճառում գործող իշխանությանը, ցավը դրանում է, դուք ուղարկի հաճացող տեսակ եք, կծելու բոլոր ունակություններից զուրկ, օրինակ դուք մարդիկ եք ուղարկում մարդկանցուն, չգիտակցելով ում տուն եք ուղարկում, չգիտակցելով ինչ քայլի այդ այդ տվյալ մարդը, գումարի դիմաց գալիս է խոսքի, հարձակվում է իմ տան վրա մասկայով, դուք այդտենց հարձակվել եք մի 36 տարի մեր ժողովրդի վրա, բայց հիմա Որես պետությունն ու պետականությունը առանց դիմակի, առանց մասկայի, առանց զենքի, առանց փամփուշտի, առանց փշալարի, առանց ջրցան մեքենաների, պարս պատնոսով մատուցում է ձեր պատիժը, ձեր հետադարձը դրա համար վառվում է։ Երբ որ ես նայում եմ ձեզ, ուղղակի նողկանք եմ ապրում։ Ես չգիտեմ, ասում ասա ընկերդ ով է, ասեմ դու ով ես, դուք հայի պիտակը խայտարակող մի հատ կով եք, կովը լկտվում է։ Կովը եկամուտ է բերում, դուք էլ եք կտվել, դուք կտվել եք Պուտինի գոմում, բայց արոտը կերել եք Հայաստանի Հանրապետությունից, այդ անասնակերը, այդ եկամուտը դուք հայի փայն եք կերել, հայի անասնագոմում կապած գոմի փայն եք կերել, այդ տավարի փայն եք կերել, բայց կտվել եք Պուտինի ախորում, ծառայել եք Պուտինին, դրա համար այսօր տարբեր երկրներից, երբ որ Հայաստանը ճանաչվեց ու դարավ չգիտեմ ոնց կարամ ներկայացնեմ, այդ բառը չեմ էլ գտնամ, այնքան է աճել ու զարգացել Հայաստանը, որ երկրագնդի տա վրեն այնքան երկրներ կա, ոսկի չենք էլ իմանում այտենց երկրներ կա, Փաշինյանի բարձր Հովանի ներքո ճանաչեցինք, մի քանի պետություն էլ այտենց ճանաչեցինք, որ մեզ ճանաչեցին ու դա արդեն մեծ հպարտություն է, մի բան, որը դուք երբևիցե չեք արել, ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է մենակ Պուտինը, ժողովուրդ ջան, դարեր շարունակ ճանաչել է ու Հայաստանի կլիշկեն գողական բազարով ասած Հայաստանի կլիշկեն դրվել է մականունը Հայաստանի գույք բարքի դիմաց Հայաստանը ունեցել է մականուն Ռուսաստանի Դաշնությունում ղեկավարող այդ դաշնակների կլիշկեն ա եղել իրաց դրած կլիշկեն ա եղել Հայաստանի Հանրապետության վրա գույք բարքի դիմաց Հայաստանի Հանրապետությունը ապականել եք ամբողջը ավիրել եք գույք բարքի դիմաց տվել եք մենակ օշականում երևի 3-4 հատ չգործող գործարան կա գինու գործարանները մեկ կարի արտելները մեկ կարա գաք տանեմ sense ցույց տամ Ոչինչ չէ կարելի այս երկրի համար ապականելուց բացի ոնց որ կովը կաթած կաթը վերցնեք վեդրով շրջեք ու այսօր երբ որ Հայաստանը առաջընթաց ունի զարգացման նոր շեմա մտելու հասունանում ա դուք դրանից էլ եք ատելությամբ դծված ասեմ ձեզ ձեր այդ փոքրիկ խմբակի պիտակը որ կպցրել եք մեր վրա այդ ձեր անգիտելիք հայվանների տեղատարափով որ բռալով ավտոբուսով ընկել եք Հայաստան ու ասում եք Հայաստանը սքաշաղաղ երկիր է Փաշինյանը համերգ է կազմակերպել կներեք Փաշինյանը համերգ ինչ որ ծածկի տակ էր կազմակերպել բայց դուք ոչխարի հոտի պես ընկել եք ավտոբուսներով համ բավարարում եք ձեզ ընտրողներին այդ մի կողմից գոհ եմ Երևան որ նայում ես դաշնակ կանայք արդեն ժպտում են բավարարված են որոշ չափով հա որոշ չափով չէ բայց բավարարված են այդ թաղածները բախտի բան է այդ էլ չես կարող ասես մի եկա օլիգարխի տղա միլիոններ աներ դրել Սամվել Կարապետյան ասվածը որ Հայաստանում իրան ընտրող չբավարարող թիմին բավարարի դա նորմալ է եթե մարդը քեզ ընտրում ամեն ինչ պետք անես կամ պիտի պարկես ինքանի կամ պիտի կայնի դու անես երկուսն էլ տարբերակ է ձեր կանանց համար Նորմալ է, դե ուրեմն ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետության են գիտակից մայրերը կանայք տղամարդիկ էլ, գիտես ինչից են չբավարարված եղել, բավարարված չեն եղել մենակ մի բանից, որ Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել նորմալ բանակ, հիմա բավարարված են մեր հայ մայրերը, ունի նորմալ բանակ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունն ունի աշխատողին գնահատելու, գնահատական տալու բարձր աշխատավարձ տալու որակ, կնիկ, պեչատ ու աշխատավարձ, դրանից էլ են բավարարված մեր սուրբ մայրերը, Հայաստանի Հանրապետությունն ունի նորմալ կրթօջախներ դպրոցներ, մանկապարտեզներ, գյուղապետարաններ, համայնքներում գործող հիվանդանոցներ, բոլորը, այ այդ է չբավարարված մեր մոտ, մեր գիտակից մարդկանց եւ մեր գիտակից ծնողների մոտ։ Իսկ ձեր չբավարարման համակարգի համար արդեն իսկ դրսից բերվել է բավարարող համակարգ։ Ավտոբուսով ֆռում են, բավարարում են։ Ուրեմն ասեմ ձեզ, մենք բավարարված ենք արդեն 18 թվից, որ մեր երկիրը ճանաչվել է։ Կարելի ասել առաջի տեղն անգե։ Իսկ չբավարարվածները, որ մեր երկրում են, բոլոր երկրում են խայտարակություններ լինում են, բոլոր նախրի մեջ էլ կովեր լինում են, չգիտեմ, ինչ ձև կարելի է ձեզ պիտակավորել, բայց դուք այդ համակարգն եք։ Ես ասում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունը խեղաթուրողներ, Հայաստանը քանդող Արցախը սարքողներ, Արցախը պատնոսով Ալիևին մատուցողներ, Հայաստանի Հանրապետություն սև աղետ բերողներ, Հայաստանի Հանրապետությունը
արդեն իսկ 6 տարի սքաշաղաղ վիճակ ստեղծողներ ու տես կոսպեկտավորած պահողներ, դուք երբեք չեք մարսելու Փաշինյանի արած ոչ մի նորմալ քայլը, դա պարզ է, բայց ասեմ ձեզ, ձեր այս անիմաստ պայքարի մեջ անգամ չունեք հաղթանակ, անգամ չունեք հաղթանակի ճանապարհ, ձեր մոտ մութ անդուն սև ամպերակ կուտակված։ Խնդրում եմ ազատեք մեր Հայաստանը, ազատեք մեր գործող իշխանության ճանապարհը, թեպետ դուք նրանց ճանապարհին ուղարկի միջատ ներեք, որ գետնի վրա չեկել երևում, ձեզ տրորելով են անցնելու եւ Հայաստանի Հանրապետությունում թողեք, որ գործի տիրի այն իշխանությունով, որ նկատում է հայ ժողովրդին, է տանջված, է սավիրված, է անդառնալի պատերազմի ու արհավիրքի մեջով անցած ժողովրդին, ու մաքրվեք մեր քաղաքականությունից, մեր քաղաքական դաշտից, ձեր ապօրինի բերած արցախցիներով, մաքրվեք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքականության մեջից, ձեր Ռուսաստանի Դաշնությունում միամիտ կոմայից արթնացած Հայաստանը հիշած կեղծ բարերարներով, մեզ ազատեք, ձեզ ազատեք, մեզ ազատեք, չգիտեմ, ազատեք, մեզ ազատեք ձեզ տենալու այդ process-ից, խնդրում եմ, մեր Հայաստանը զարգանում է, մեր երկիրը դառնում է համար առաջինը, խնդրում եմ, հեռացեք, մեզ արդեն ճանաչում են հարյուրավոր պետություններ, մեզ արդեն ճանաչում են, մեզ արդեն հյուր են գալի մարդիկ, որ երբևիցե չեն իմացել ինչ է նշանակում Արմենիա, ինչ է նշանակում Հայաստան, խնդրում եմ, ծանր մի տարեք Հայաստանի Հանրապետության այն լավ պահերը, այն զարգացած մարդկանց հյուրընկալելը, դեպի զարգանալը, դեպի առաջ ընթացքը, դեպի բարելավելը, ամեն ինչը, ծանր մի տարեք։ Հիշեք, որ դուք մեզ 36 տարի խոշտանգել եք մեր իսկ երկրի մեջ։ Հիշեք, որ 36 տարի տանջել եք այդ ձեր հիմիկվացույցի մատերիալ հանած թոշակառուներին, այդ անեծքաբերան մի քանի ջադուներին, որ լցրել եք հրապարակները, ու հենց տենում եք ձերոնցից մեկը բրթեց, որ մի հատ շենքի հայաթից դուրս գա, այն մեկին էլ բրթում են, որ բանով մոդենա, բարձրախոսով մոդենա, խնդրում եմ ազատ թողեք, մենք հոգնել ենք ձեր պես կեղծ դերասաններից ու չկայացած հանդիսատեսների ծափերից, Հայաստանի Հանրապետությունը զարգանում է, Հայաստանի Հանրապետությունը շուրջ 100 երկիր հիշեց ու ճանաչեց, Հայաստանի Հանրապետություն եկան այն պետական այրերը, մարմինները, որ երբևիցե չեն իմացել ինչ է նշանակում Հայաստան, այնուհետև պարզ երևում է Հայաստանի Հանրապետության առաջընթացը, Հայաստանի Հանրապետության բարեկեցիկ վիճակը, բարեկարգված փողոցները, վերանորոգված դպրոցները, վերանորոգված մանկապարտեզները, գյուղերում տիրում է կուլտուրայի տներ, սպորտ զալեր, բոլորը վերականգնվում է Հայաստանում, վերանորոգվում է, նորն է սարքվում, թողեք Հայաստանի Հանրապետության մայրը, զինվորը, ծնողը, Հայաստանին բարև Նատալի ջան, Հայաստանի Հանրապետության այն մանուկը ուրախանա, թողեք Հայաստանի Հանրապետությունում 18 թվից էսկոմ, առնդառնալի պատերազմից էսկոմ ծնված սերունդը գոնե ուրախանա, գոնե կանաչ ճանապարհ ունենա, նորմալ ապագա ունենա, հերիքա խեղաթուրեք, հերիքա խայտարակեք, ձեզ որ լավ խորանակ աթոռել պետք չի, դուք Հայաստանի Հանրապետությունը նենց եք կեղեկել ու թալանել, որ դարերով որ վերընկնեք ու լափեք, ձեր ուղն ու ծծով, ձեր կանանց բավարարող Պուտինի բարձր հովանի ներքո, ձեր ունեցվածքը չի պրծնի, ձեր ունեցվածքը 7-8 են ոչխարների արոտի դեզի չափա, ես ու անասնակերի չափա, հասկանում եք ավարտ չունի ձեր ունեցածը, ձեր արած հարամությունները ավարտ չունի, Հայաստանը խայտարակած ապականած պրոցեսները ավարտ չունի, Հայաստանի թալանած ու դիզածը նույնպես ավարտ չունի, խնդրում եմ ձեզ, ուղարկի խնդրում եմ, հրամայում եմ, կոչ եմ անում, մաքրվեք Հայաստանի Հանրապետությունից, ձեր ձևով հեռացեք, ձեր ձևով մաքրեք մեզ, ձեր ներկայությունից, դուք տհաճ եք մեր համար, երբ որ նայում եմ փողոցներում ինչ է կատարվում, ուղղակի նողկանք եմ ապրում, այսօր ես գնացել եմ հողարկավորության երիտասարդ տղայի, ամեն պահի խոսակցությունը լինում է, ասում են տղա ջան ապրես, հայոց մայրերին մենակ դու ամենաառաջինը լավ պաշտպանեցիր, ումից պետքա վախենայի, Սամվել Կարապետյանի հետնորդներից, թե բող վերցրած ապօրինի բալայաններից, որոնք գիշերը դուրս են թակում մասկաներով, չունեմ վախենալու, իմ Հայաստանի Հանրապետության սրբությունը, մայրը, քույրը ավելի կարևոր են, քան թե Սամվել Կարապետյանի ուղարկած հորթերը մեր տուն, որոնց այս տուն գալու process-ը խստիվ արգելվեց պետության կողմից եւ հսկվում է տունն ամբողջովին։ Ես կարամ հսկվի չհսկվի իմ տունը, ինձ տեր կանգնեն թե տեր չկանեն։ Ես դա անում եմ իմ սրտից, իմ հոգու խորքուց է գալի իմ Հայաստանի Հանրապետությունը սիրելը, հարգելը, իմ հայրենասիրությունը, հայ մայրերի առաջ խոնարհվելը։ Ես թքած ունեմ, եթե Սամվել Կարապետյանի ապօրինի որդին դեռ հլը չի էլ փոխել իր ոչխարի մորթին, ու ի հայտ չի եկել թե ում սերնահեղուկից ի հայտ եկել, դեռ պահ չի, նրա հայրը քահանան է, կեղծ ֆարաժահակնող սրբազանն է, թե ով է, ասեմ ձեզ, հայ մայրերը հազարավոր հայորդիներ են ծնել Հայաստանի Հանրապետությունը անաղիկ պահելու համար, ու նա այսօր իրավունք չունի Հայաստանի Հանրապետության մայրերից խոսա, Լիլջան բարի երեկո մեռնեմ արևին, ես դրա համար արգելում եմ,
Հայաստանի Հանրապետությունում ինչքան մայր կա իմ մայրերն են, ինչքան քույր կա իմ քույրերն են, ինչքան հարսներ կան իմ հարսներն են։ Ոչ մեկ իրավունք չունի Հայաստանը լքած, Հայաստանի Հանրապետության համար ոչինչ չարած, Հայաստանի Հանրապետության բանակում չծառայած, Պուտինի տակը անխնա օգտագործված ինչ որ մեկը կոչ անի հայ մայրերի հանդեպ կամ Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Ես դրան կպատասխանեմ թե բռնի կոչերով, թե բարոյական ամենաճոխ պատնոսով մատուցված բառապաշարով։ Ես ընդհանրապես ասել եմ այն, ինչ որ ասելու եմ։ Դու քրտվել ես մի ամբողջ հայ մայրերի, ես էկոսպեկտավորված արձագանքել եմ քեզ, իմ գիտելիքներովի տարբերություն քեզ Ապոլինի Բալայան չկայացած, դու օտար հողում ես ծնվել, մեծացել, չգիտեմ, մեծացել ես թե ուղարկի աճել ես թե բույս ես քեզ աճացրել եմ, բայց ես ծնվել եմ իմ Հայաստանի Հանրապետության համար, իմ պետության, պետականության կողքին եմ, ես իմ համար, իմ երկրի համար մի հատ հայորդի եմ, որ պատրաստ եմ ծառայել, թե իմ երկրին, թե իմ զոհված ընտանիքներին, թե իմ սուրբ մայրերին ու քույրերին։ Ես թքած ունեմ քո գաղափարների վրա, ես թքած ունեմ այն մարդու վրա, որ կնստի օտար հողի մեջ ու կթերագնահատի Հայաստանը, Հայաստանից պետությունը, պետականությունը, իշխանությունն ու սրբությունը։ Ես բոլորի վրա կարամ կավիճով խաչ քաշեմ ու իմ ամեն մի բառը մի բուռ ֆոսֆորա, որ կլսնեմ ձեր վրա, հանուն մեր մայրերի, հանուն մեր տղերքի եւ հանուն իմ պետությանը։ Ես ընդհանրապես վախենալու բան չունեմ։ Հայաստանի առաջընթացի համար մի նախանձեք, Հայաստանի զարգացման համար մի նախանձեք։ Հայաստանն արդեն իսկ ազատվել է 36 տարի կեղեկողներից, թալանողներից, այն բոզու պորնիկական ձևով տիրացած երկրի իշխանությունից ազատվել է։ Հայաստանի Հանրապետությունը արդեն իսկ 18 թվից չի բռնաբարվում ներսի կառավարական դաշտը ղեկավարողի կողմից։ Հայաստանի Հանրապետությունը գլխատվեց ձեր շնորհիվ հոկտեմբերի 27-ին։ Հայաստանի Հանրապետության բանակում զինվորն ուտում էր խաշած ցորեն առանց պատճը հանելու։ Հայաստանի Հանրապետությունում զինվորի տուշոնկեն ուտում էր գեներալ ասված Մանվելի արջերը, դարդակ տուշոնկեքի բանկեքն էլ տալիս են երեխեքի ձեռը, որ ծակեն շնորհով, չգիտեմ, չուլոգիթելով կախային որպես իրանց ապահովության երաշխիք փշալար էին կախում երեխեքը, զաբոր էին պատում Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի, Ադրբեջանի միջև։ Կներեք, բայց հիմա Հայաստանի Հանրապետության բանակը, սահմանը ամենաանաղիկ ձևով ապահով պահած է, թե խաղաղության տեսակետով, թե ցանկապատի կարգավիճակով, ու զինվորն էլ օգտվում է, քնում է, զարթնում է նորմալ խաղաղ բանակում եւ կոկիկ, կոսպեկտավորված, թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե բարոյապես։ Հա, խնդիրներ լինում են, միջադեպեր լինում են, անգամ մահերա լինում, որոշ շատ ցավալի է, լեզուս էլ չի բռնում ասեմ, բայց դա չի նշանակում, որ դա պետությունն է անում կամ թուրքն է անում։ Իդեպ ասեմ, թուրք ես վերջի շրջանում մեր հետ ավելի մարդկային տեսակով է վերաբերվում, մարդկային գործոններ է ցուցաբերում, քան թե ներսի թուրք, օրինակ Սամվել Կարապետյանը։ Օրինակ թուրքը չէր եկե հասել իմ տան վրա, բայց Սամվել Կարապետյանի հայ օրթիները, ոչխարի մորթիները, վարձակալած այդ հորթերը իրանց կանանց կապել էին ուրիշի ախորում, իրանք եկել էին, չգիտեմ, մեր դրան դեմում էին փնտրում, ստացան իրանց անալիզների պատասխանը եւ հեռացան։ Տեսեք, ինչքան բան է փոխվել Հայաստանի Հանրապետությունում, թե բանակում, թե Հայաստանի Հանրապետության բնակիչի մեջ, չգիտեմ, բերեք չթերագնահատենք, բերեք չխեղաթուրենք, բերեք նախքին թալանչի համակարգ հաշտվեք այն մտքի հետ, որ չկաք, չեք էլ լինելու, չեք շենանալու, չեք ներկայանալու, հանդես չեք գալու, անուն ազգանունով ձեզ չեն դիմելու, աթողի ու պաշտոնի այդ ծառավը ձեր մոտ հավերժ մնալու է։ Լուսինե Քուրիկ ջան, բարև, ոնց եք, ինչ կա, չկա։ Նորմալ է ամեն ինչ։ Ըստ դրա ես ձեզ կոչ եմ անում, որպեսզի մաքրվեք Հայաստանի Հանրապետությունից, թողեք Հայաստանի Հանրապետության ավիրված ապականված 36 տարվա այն բնակչությանը շնչի, ազատ շնչի, ոտը դնի գետնին իր Հայաստանի Հանրապետության հողի մեջ ու իմանա, որ ամուր կանգնած է իր հողի մեջ։ Դա շատ կարևոր է մեր վաղվա օրվա համար, մեր գալիք սերնդի համար, ամեն ինչի համար։ Մեր սրբացած տղերքի ապահովագրած կյանքը թողեք գոնե ապրենք։ Թաց աշկերով, ճմրթված սրտով, կոտրված սրտով, բայց ապրանք այդ կյանքը։ Այդ տղերքը հնգան, որ Հայաստանի Հանրապետությունը կայուն կանգուն մնա, չեն ընկե, որ Հայաստանի Հանրապետության մեջի ապրող ներսի ռսացած թուրքը Հայաստանի Հանրապետության զինվորի արյան գնին ապրի ու խեղաթուրի ու խայտարակի Հայաստանի Հանրապետությունը։ Հեռացեք մեր կյանքից, մաքրվեք, ձեր ձևով մաքրվեք մեր կյանքից։ Ուրիշ բան չունեմ ասելու։ Թեկուզ մնացեք տեղում դոփալու եք ու հաճակ անարդյունք։ Ես ձեր հետ խոսամ բոլորիդ հետ ընտրություններից հետո, խոսք եմ տալու։ Բոլորիդ հետ խոսալու եմ ընտրություններից հետո։ Կնեկին ձևով, բանաձևով, սատկած ձևով, նոր ձևով դուք բոլորդ մահացած էտապներ եք Հայաստանի Հանրապետությունում։ Դուք ուղարկի խայտարակող, ձայն փախցնող, խեղաթուրող, ցույցի մատերիալ արցախցի բերածներով հանդերձ դուք ուղարկի խայտարակող համակարգ եք։ Այսքանը ձեզ Հայաստանի Հանրապետությունը տարբեր պետությունները, որ ճանաչում են ծանր տանող համակարգ, այսքանը ձեզ։ Իսկ ինչ մնում է ինձ ու իմ հետևորդներին, թող
խաղաղ գիշեր լինի, բարի լուսաբաց լինի, Աստված բոլորիս պահապան լինի, մի ամուր ուշերով գնանք առաջ, վայելենք են մեր ցանած բերքերի պտուղները, ծառների պտուղները, մեր բերքերը, որոնք մենք 18 թվից ցանել ենք ժողովուրդ ջան, սերմանել ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի հող ու ջրի մեջ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի մեջ անգամ սերմանեցինք, որ ամեն Կիրակի պատարագի մասնակցելն էլ դա մեծ փառք ու պատիվ է, թե մեր եկեղեցիների բարեկեցիկ ու բարեկարգված վիճակի համար, թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե դեպի մեր հավատքը, եւ շատ բաներ ենք փոխել այս երկրում, եթե մարդիկ կույր չլինեն, հաստատ կնկատեն, սա կույրերին է վերաբերվում, կույրերին էլ թող Աստված տեսողություն տա, անուղեղներին էլ խելք ժողովուրդ ջան, այսքանը լավ մնացեք, որպեսզի տեսնեն Հայաստանի Հանրապետությունում ինչքան բարեկարգման process-ներ, թե ֆիզիկապես, թե բարոյապես, թե հոգեպես, թե ֆինանսապես, այսքանը լավ մնացեք, բոլորիդ շատ սիրում եմ, բարի գիշեր, առողջ լինեք։